Ինչ եք կարծում վերջին շրջանում Հայաստանը մոտեցել է Եվրոպային։ Ոչ մի բան չեմ կարծում։ Իմ կարծիքով այո։ Ինչպես է մոտեցել, ինչ փոփոխություններ եք նկատում։ Ես զգում եմ հարաբերությունների մեջ փոփոխություններ։ Եվ ես ցտում եմ պետքավոր լավ լինի։ Մանավանդ որ հիմա Ռուսաստանը շատ ծանր վիճակում է, ես ցտում եմ Եվրոպայի հետ, չնայած այդ ընդհանրապես ես մտածում եմ դրանով մենք պետք է զբաղենք։ Կասկածում եմ։ Ինչու՞։ Որովհետև ոչ մի լավ արդյունք չենք տերում։ Մարդիկ հաստատած են, ապրելը դժվարացել է շատ։ Չես իմանում աշխատանք կա չկա, կամ էլ կա շատ չնչին աշխատավարձով, որ չեք հասցնում մարդիկ ունե կոմունալներն են վճարել։ Չգիտեմ, հիաստաված ապրում ենք ամեն ինչից։ Եվրոպայից որևէ ակնկալի կա, արդյոք ձեր նշած այդ հիասթափությունները Եվրոպայով կարելի է փոխել։ Ես ընդհանրապես Եվրոպային ոչ մեկին չեմ վստահում, ոչ Եվրոպա, ոչ Ռուսաստան, ոչ մեկին, որտեղ ամեն մեկը պետք է հույսը դնի իր վրա։ Ես տենց եմ կարծում, տենց էլ ճիշտ է։ Ուրիշին հույս պետք չդնես, մի հատ փոքր ընտանիք ես ղեկավարում, դու հույսը թող չես դնի, որ կողքի հարևանը կարող է քո ընտանիքը ինչ-որ ապահովիչով անել։ Որոշ թեմաներով այո, որոշ թեմաներով չէ։ Իսկան Եվրոպայի մորդանալ մեկը Հայաստան կարծալակերությունը եղել է, կպտի մնա ու կմնա զիմտ։ 500 տարի պետք է, որ այդ բանը վերանայալի մեր մոտից կարծալակերություն բան։ Թե չենս առումներ կան, որ Եվրոպային իհարկե նմանա, բայց մենք շատ փոքր ենք, էլ որ հասնենք Եվրոպայի մակարդակին։ Երթեքի չի մոտը։ Իհարկե։ Ինչով է մոտեցել, ինչ փոփոխություններ են նկատելի։ Դժվար հարց եք տալիս, բայց ուղղակի զգում ես, որ ինչ-որ մի բանից անջատվել է ու մոտենում է ինչ-որ մի ուրիշ բան, ավելի եվրոպական են սկսել մտածել, երևի այդ ռեկավանից է գալիս։ Բայց օրինակ քաղաքացիներ կան, բողոքում են, որ չեն կարողանում մեկնել Եվրոպա, հանգիստ գնալ, Շենգեն ստանալ։ Դե դրանք ինձ թվում է ժամանակավոր դժվարություններ են, պրոբլեմներ են, որը կլուծվի ժամանակի ընթացքում։ Դե հիմա հենց էտապը, որ ասենք մի բանից փոփոխական էտապը, դա հեշտ ջան չի։ Անկեղծ ասած, էլ ոչ մի բանի չեմ հավատում։ Ու ոչ մեկին չեմ վստահում։ Կարծում եմ, այո։ Ինչով է մոտեցել, ինչ փոփոխություններ են նկատելի։ Եվ թե չէ։ Ինչու՞։ Այսքան խոսում են, ասում են Եվրոպային ենք։ Դա մենակ խոսալն է, դա չի, որ մտեք անում ենք։ Ու ինչ որ շարժեր կա, բայց դա չէլի որ Եվրոպա։ Այո, կարծում եմ մոտեցել է, բայց շատ առումներով նաև հեռացել է։ Էթիկայի կանոններից բավականին դեռ ետ ենք մնացել։ Շատ առումներով էլ, վատ առումներով մոտեցել ենք, որոնք մեր ավանդույթներին չեն համապատասխանում իմ կարծիքով, ու ավելի դգեղ է։ Կարելի է պահպանել հայկականը եւ ինչու՞ չէ, նաեւ եվրոպական նորաձևությունների, նորույթների մոտ գտնվելը։ Օրագիր նյուզը քաղաքացիներից պարզեց, արդյոք վերջին շրջանում Հայաստանը մոտեցել է Եվրոպային։ Կարող եք նաև ձեր կարծիքը գրել մեկնաբանություններում։